Արմավիրի մարզի Լենուղի համայնքը Արցախյան առաջին պատերազմին 3 հերոս էր տվել՝ Ատոմ, Հովսեփ, Վալերի։ Արցախյան երրորդ պատերազմը հերոսների անուններն ավելացրեց։ Հայրենիքի պաշտպանության համար հերոսաբար զոհվել է ևս 4 երիտասարդ՝ Թաթուլը, Մուշեղը, Գարիկը և Սերյոժան։ Լենուղի գյուղի 7 հերոսների հիշատակին խաչքար հուշակոթող է կառուցվել։ Կուզեմ, որ այլևս նման բան չլինի և նման հուշակոթողների կարիք այլևս չլինի, թող սա վերջինը լինի։ Մամաս միշտ ասում է, թող ես խաղաղություն կգտնեմ այն ժամանակ, երբ իմանամ, որ նրանք վերջին պատերազմի վերջինն էին։ Հավերժ պարկ բոլորին։ Մուշեղ Մուրադյանի քույրը հպարտ է, իր եղբայրը հերոս է։ 30-ի առավոտյան ինձ գրել, 30-ից հերեքը սեպտեմբերի դեպքը տեղի ունեցել, գրավել են Լալալայկայի բարձունքը, ԼԼԹՊ-ն, գրավելուց հետո հետ գրավում ա եղել։ Այդ ժամանակ այս լուրը ասել է օկտեմբերի 2-ին։ Պարկ տիրոջը գտել ենք ամսի 5-ին, հենց օկտեմբերի 5-ին, շնորհակալ եմ Աստծուն, որ նրա ոչ մի մասնիկն այնտեղ չի մնացել։ Անունս պայքար է, վաղճանս հաղթանակ, տղաները պատերազմի դաշտում այս սկզբունքով են կռվել, հաղթել են բոլորը, նաև Թաթուլ Թովմասյանը։ Մենք դժբախտ ընտանիքներ չենք, մենք բախտավոր ենք, որ ունեցել ենք նման զավակներ։ Որդեգորուս մայրերը իրանք դժբախտ չեն այս պատերազմում, որդեգորուս մայրերը, որովհետև ամեն մայր չի, որ կարա ծնի ու դաստիարակի նման տղաներ, ովքեր մի կողմ կդնեն իրանց կյանքը, իրանց եսը ու մինչև վերջին շունչը հայրենիքին կնվիրվեն։ Ես ուզում եմ, որ ուժեղ լինեն մայրերը, ես ուզում եմ, որ հավերժ հիշվի մեր տղաների անունները, ես ուզում եմ, որ սերունդները հասկանան, թե ում են պարտական իրանց խաղաղ երկնքի համար։ Գագիկը, Սերյոժան ևս հերոսացել են 44-օրյա պատերազմում, Սերյոժայի քույրը Լիլիթի, Արմանուշի բախտակիցն է։ Ամսի 27-ին ինքը անհամբեր սպասում էր, թե իրեն երբ է ծամցակի գալը, որպես ինքը մեկնի ռազմաճակատ։ Ամսի 28-ին եկավ, ուրախ գնաց։ Ամեն Աստծո զանգել է տուն, ասել է, ես լավ եմ, դուք լավ լինեք։ 26-ով շարունակ կռվեց թշնամուտեն և ընկավ Քաջաբար։ Լենուղի համայնքը սգում է իր հերոսների մահը։ Տղաներն այստեղ են ծնվել, մեծացել, անուն ու պատիվ վաստակել, սկսել իրենց կյանքի ուղին։ Նրանց անունները հավերժացել են ապրած կարճ կյանքը դարձնելով օրինակ ու պատգամ եկող սերունդների համար։ Նաիրա Փայտյան, Բահրամ Ստեփանյան, Լրաբեր, Արմավիրի մարզ։